Արդարադատության նախարար Հայր Թոմասյան այսօր ազգային ժողովում մեղ մասած ջերմ ընդունելության չարժանացավ։ Պարոն Թոմասյանը խորհրդարան էր եկել ներկայացնելու կառավարության հեղինակած արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը, սակայն պատգամավորների մեծ մասը ցուցադրաբար լքեց նիստերի դահլիճը։ Հայր Թոմասյանը ստիպված էր նախագիծը ներկայացնել գրեթե դատարկ դահլիճում։ Այսօր քննարկման դրվեց նաև ազգային ժողովի կանոնակարգ և հանրային ծառայության մասին օրենքներում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին նախագծերը։ Ժառանգության պատգամավորները օրենքին անդրադարձան էթիկայի տեսանկյունից, ընդգծելով, որ եթե այսօր 131 պատգամավոր չի կարողանում պահպանել իր բարոյական էթիկական նորմերը, ուրեմն պետք է սահմանափակել պատգամավորների թիվը։ Էթիկայի նորմերը պարտադիր պետք է լինեն բոլոր պատգամավորների համար։ Ըստ ժառանգության պատգամավոր Լարիսա Ալավերդյանի, այս հարցում մեծապես կարող է նպաստել 100%-անոց համամասնական ընտրակարգին անցում կատարելը։ Հանրապետական պատգամավոր Դավիթ Հարությունյանը կոչարեց զերծ մնալ բարոյագիտական հայտարարություններից և ներկայացնել քաղաքական դիրքորոշումներ։ Պարոն Հարությունյանը նկատեց, որ ժառանգության պատգամավոր Անահիտ Բաղչյանի կողմից ամեն քվեարկությունից առաջ պատգամավորների գլուխհաշվելը չի բխում էթիկայի նորմերից։ Ի դեպ, երեք ազգային ժողովի նիստը բոյկոտած Բարգավաճ Հայաստան կուսակցությունն այսօր արդեն մասնակցում է խորհրդարանի աշխատանքներին։